Համեկ Պլյուսի առցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք Մեդիակենտրոնի նախաձեռնած բանավեճը, բարև ձեզ։ Շուրջ 9 ամիս տևած փակ բանակցություններից հետո ի վերջո օրերս հրապարակվեց ԵՏՄ-ին Հայաստանի անդամակցության մասին պայմանագիրը։ Նախանշված ստորագրումից մի քանի օր առաջ ընդամենը Հայաստանի հանրությանը հնարավորություն ընձեռվեց տեղեկանալու, թե ի վերջո Հայաստանը ինչ պայմաններով է պատրաստվում անդամակցել Եվրասիական տնտեսական միությանը։ Արդեն իսկ հայտնի է անցումային փուլում սահմանված արտոնությունների չափը և ժամկետները կոնկրետ ապրանքատեսակների մասով։ Արդյոք պայմանագրում ամրագրված պայմանները ոչ միայն հնարավորություն կտան առանց ցնցումների անցում կատարելու նոր մաքսային ռեժիմի, այլև Հայաստանի տնտեսության զարգացման համար իրական նախադրյալներ կստեղծեն, թե այնուամենայնիվ տեղի կունենա հակառակ գործընթացը և Հայաստանի առանց այդ էլ թույլ տնտեսությունը կկանգնի նոր ցնցումների վտանգի առջև, հաշվի առնելով ԵՏՄ անդամ երկրների, հատկապես Ռուսաստանի տնտեսության ներկայիս վիճակը արևմտյան պատժամիջոցների ներքո։ Այս հարցերը նախանշված ստորագրումից հոկտեմբերի 10-ից մեկ օր առաջ Մեդիակենտրոնի տաղավարում քննարկելու ենք ոլորտին քաջագիտակ պրոֆեսիոնալ տնտեսագետների հետ։ Մեր այսօրվա հյուրերն են Աժարտակին հարաբերությունների հանձնաժողովի նախկին նախագահ միջազգային փորձագետ պարոն Հովանես Իգիթյանը, տնտեսագետ փորձագետ պարոն Աշոտ Եղիազարյանը, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի միջազգային տնտեսական հարաբերությունների ամբիոնի պրոֆեսոր, տնտեսագիտության դոկտոր Տիկին Զոյա Թադևոսյանը, տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր պարոն Վարդան Բոստանջյանը, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի տնտեսության կարգավորման և միջազգային տնտեսական հարաբերությունների ֆակուլտետի դեկան պարոն Ատոմ Մարկարյանը և Կոմպաս գիտահետազոտական կենտրոնի նախագահ տնտեսագիտության թեկնածու պարոն Ղարիբ Հարությունյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Մինչ հաղորդումը սկսելը տեղեկացնեմ, որ մենք ունենք զրուցելու համար 1 ժամ ժամանակ, յուրաքանչյուր բանախոսին ընձեռվելու է արտահայտվելու հավասարաչափ ժամանակահատված, որին կարող եք հետևել մոնիտորին երևացող ցուցիչի միջոցով։ Հաղորդման սկզբնական հատվածում հարցեր կուղեմ ես, ապա կարող եք նաև միմյանց հարցեր ուղել նաև ինքներդ։ Եվ այսպես, ինչպես տեղյակ ենք, հոկտեմբերի 2-ին Հայաստանի կառավարությունը հավանություն տվեց ԵՏՄ-ին Հայաստանի անդամակցության պայմանագրին և վստահ եմ, որ մանրամասնորեն ուսումնասիրել եք այդ պայմանագիրը և կուզենայի իմանալ ձեր գնահատմամբ, արդյոք որքանով են պայմանագրում ներկայացված պայմանները շահեկան Հայաստանի համար, հաշվի առնելով մեր աշխարհագրական դիրքը, ընդհանուր սահմանների բացակայությունը և մեր տնտեսության առանձնահատկությունները։ Համեցեք, պարոն Իգիթյան։ Շնորհակալություն։ Նախ պետք է հասկանանք, որ այն ինչ որ վաղը պետք է ստորագրվի և այն բացառություններով կամ լրացուցիչ փաստաթղթերով, դա այն է, ինչի մասին Հայաստանը խոսում էր 1 տարի առաջ կամ ինչպես նշեցիք 9 ամիս առաջ։ Այսինքն այս ամբողջ գործընթացը կապված Ռուսաստանի կարգավիճակի փոփոխության հետ, Ռուսաստանի հանդեպ հզոր, մեծ և երկարատև պատժամիջոցները և այլն և այլն, սա ամեն ինչը հաշվի առված չէ։ Այսինքն այս 9 ամսվա ընթացքում միայն խոսում էինք այն անհրաժեշտ ապրական տեսակների մասին, որոնց մակսատուրքի բարձրացնելը ամիջապես խփելու է սոցիալական խավին և Հայաստանի տնտեսությանը, սրա մասին է խոսքը։ Ընդ որում այն, ինչ որ նշված է այս լրացուցիչ հավելված արձանագրություններում, դա թույլ է տալիս Հայաստանին անցնել զրոյականից, որը գործում է այսօր, մինչև բարձր մակսատուրք, որոշ դեպքերում 5 տարիների ընթացքում, 7 տարիների ընթացքում, բայց միևնույն է, հա՞, առավելագույնը 7, այո, գալու է մի օր, որ այս ապրանքատեսակները պետք է հարկվեն ինչպես որ մաքսային միության, սա մեկ։ Երկրորդը, այնտեղ կա քվոտավորում, իսկ քվոտավորումը դա նշանակում է, որ ցանկացած բիզնեսը ունի առաստաղ աճելու, այսինքն վաղը եթե որևէ հիմնարկ ուզենա լրացուցիչ ապրանքատեսակներ բերի կամ ավելի մեծ քանակությամբ, էլի պետք է դիմենք, էլի պետք է բանավիճենք և այլն, սա մեկ խնդիր։ Լեռնային Ղարաբաղի մաքսակետի հետ կապված խնդիրը լուծված չէ, ի վերջո պարզ չէ, վաղը նորից ինչ է փոխվել, գրգռված Ալիևը տեղում կա և նախագահը Ադրբեջանին, Նազարբայևը կա և կարող է նորից այդ հարցը բարձրացվի։ Արդյոք այդ հարցը լուծված է, թե չէ, պարզ չի երևում և կան այլ խնդիրներ, ինչի մասին, որ իմ նաև կոլեգաները և ես հնարավորություն կունենանք խոսել հետագայում։ Անշուշտ, շնորհակալություն, պարոն Եղազարյան, ձեր գնահատականը խնդրեմ։
Անցած տարի սեպտեմբերի 3-ից հետո անցել է ավելի քան 1 տարի, խոսել որ եվրասիական պրոյեկտներին Հայաստանի կողմից հավանություն տալը վերել է կհանգեցնի որևէ արդյունքի, արդեն կարծում եմ փաստ է, որ այդպես չէ, եվրասիական պրոյեկտները ոչ միայն Հայաստանին որևէ արդյունք չեն կարող ապահովել, այլև այս 1 տարի գործընթացները վկայում են այն մասի, որ Հայաստանը հայտնվել է թե քաղաքական և տնտեսական մեկուսացման մեջ։ Բոլոր կարգի տնտեսական խոսակցությունները տնտեսական օգուտների մասին, ես համարում եմ նույնիսկ արդեն այս խոսակցությունները ու բանավեճը անիմաստ, որտեղ որևէ մեկը, ովքեր որ ջանադրաբար, ոգևորությամբ եվրասիական պրոյեկտներից էին խոսում, բերում օրինակներ, ներդրումներ կլինեն, երկաթուղի կառուցվի և այլն և այլն էներգետիկային ներդրումներ, կարծում եմ նրանք այլևս որևէ փաստարկ չունեն ու չեն էլ կարող խոսել։ Ասեմ ավելին, կարծում եմ Մոսկվայում էլ միամիտ չէին և Մոսկվան էլ չէր հավատում տնտեսական այդ պրոյեկտներին, այսինքն որ այդ ինտեգրացիոն տարածքը կնմանվի Եվրոպական միությանը որպես տնտեսական միավորում։ Մոսկվայի խնդիրները ուրիշ էին և այդ խնդիրները այսօր արդեն ավելի հստակեցվում ու պարզվում են։ Ավելի շուտ այս միավորումը նպատակ ուներ, Մոսկվան նպատակ ունի ուրեմն իր ազդեցության տակ, նախ և առաջ իր ազդեցության տակ գտնվող երկրներին, հետո մնացած երկրներին, ովքեր դժգոհ են ներկայիս աշխարհակարգից, իսկ ներկայիս աշխարհակարգում տեղի են ունենում շատ ուրեմն էական գործընթացներ, փոփոխություններ, հավաքել իր շուրջ, այսինքն սա ոչ թե ավելի շատ տնտեսական միավորում էր, այլ քաղաքական միավորում, կամ ավելի ճիշտ ասենք միջպետական մակարդակով միավորում, որպիսի Ռուսաստանը ունենա իր ձայնը, տեղը աշխարհում ավելի հզոր դիրքերից կարողանա հանդես գալ։ Սա իսկ զբոնը շահեկան չի կարող։ Իհարկե չի կարող։ Մենք բերել եմ միայն մեկուսացում, ուրեմն այս գործընթացները և թե ինչպես Հայաստանը պիտի դուրս գա այս իրավիճակից, շատ ուրեմն ռիսկերով և անորոշ հեռանկարով է այս ամեն ինչը պարուրված։ Շնորհակալություն Տիկին Թադևոսյան, ձեր գնահատականը խնդրեմ։ Այն թե ինչ պայմաններ կներառվեն վաղվա ստորագրելիք պայմանագրում, ինչի մասին դուք ասացիք, որ արդեն դրված է սեղանին և մենք ծանոթ ենք այդ պայմաններին, դա հարցի մեկ կողմն է։ Կարևորն այն է, թե հնարավոր է արդյոք այդ պայմաններն իրացնել։ Մենք պետք է հասկանանք Եվրասիական տնտեսական միության մեջ, մենք ինչ դերակատարություն ենք ունենալու ի վերջո ցանկացած ինտեգրացիոն խմբավորման մեջ, յուրաքանչյուր երկիր փնտրում է իր շահը, և յուրաքանչյուր երկիր պարտադիր պետք է այդ շահը կարողանա բավարարել։ Ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունը Եվրասիական տնտեսության մեջ որևէ տնտեսական շահ բավարարել չի կարող։ Չի կարող միայն պարզ պատճառով, որտեղ մենք չունենք ընդհանուր սահման մնացած երկրների հետ։ Գիտեք, սա շատ կարևոր նախադրյալ է, որի վրա աչք փակելը կարծում եմ, որ ճիշտ չէ։ Առաջին իսկ օրից, երբ որ խոսվում էր մաքսային միության մեջ մտնելու մասին, և չգիտես ինչու 1 տարվա ընթացքում դա վերաճեց տնտեսական միության, որը նույնպես զավեշտալի դեպք է, որտեղ եթե ուսումնասիրում ենք Եվրոպական տնտեսական համագործակցությունը, այստեղ մաքսային միությունից մինչև տնտեսական միություն տասնյակ տարիներ են անցել։ Չի կարելի այսօր ընդունել 1 որոշում, չիրացրած այդ որոշում անցում կատարել 1 այլ փուլի ինտեգրացման, երբ որ նախադրյալը նախորդի մեջ չի ստեղծվել։ Գիտեք ինչ է ինտեգրման փուլեր, երբ որ անցում է կատարվում 1 փուլից մյուսը, 1-ի գոյության, 1-ի նաև հնարավորության, որ նա կարող է կենսունակ լինել, նրա պայմանները ստեղծվում են նախորդի մեջ, մենք ոչ մի ճանապարհ չենք անցել, մենք անընդհատ խոսակցություն ենք տանում, այս կամ այն ինտեգրացիոն միավորման մակարդակի մեջ ընդգրկվելու, և որևէ աշխատանք չենք կատարում այդ ուղությամբ, մեկ էլ հանկարծ հայտնվում ենք Եվրասիական տնտեսական միության մեջ, ինչը անընդունելի է։ Շնորհակալություն, պան Ոստանջյան, դուք առիթ ունեցել եք հայտարարելու, որ ձեզ ԵՏՄ-ի ԵՏՄ-ին անդամակցությունը լավագույն որոշումներ միևնույն ժամանակ լավագույն մի ասել։ Ես ձեր խոսքերն եմ ցիտում, միևնույն ժամանակ նախորդին ասել էի, երբ որ մեզ առաջարկվում է մահ կամ ազատություն, ընտրում ենք Եվրասիական տնտեսական միությունը։ Այս պարագայում, եթե փաստորեն ընդունում եք, որ ԵՏՄ-ին անդամակցությունը պարտադրված որոշում էր, ինչպես կարող ենք ասել, որ դա շահավետ լուծում է Հայաստանի համար։
տեսեք, այս պահին իմ խոսելը որոշակի դժվարությունների հետ պետք է կապված լինի, որտեղ իմ կողմից չափազանց հարգված ընկերները ասացին մի բան, որ ես լրիվ դրան հակառակն եմ ասելու։ Եվ դա պայմանավորված է հետևյալը, ոչ թե նրա համար, որ այստեղ բանավեճ ստեղծվի, բացարձակապես ոչ, առավել ես, որ իմ նախորդ ընկերների հետ խոսացող ես շատ հարցերում կիսվում եմ եւ ընդունում եմ իրենց տեսակետը, բայց այստեղ լրիվ քաղաքական հարց է եւ դա վերաբերում է մեր երկրին ու ստացվում է այնպես, որ ընձեռված է մեզ անսահման հնարավորություն ընտրել լավագույնը, կիսալավագույնը, բայց գնացել ենք հիմար ընտրել ենք վատագույնը։ Ուրեմն պետք է հասկանանք, երկիրը ոչ թե այստեղ առաջնորդ մենք շահելի, մենք փոքր երկիր ենք, մեծ հնարավորություններ չունեցող երկիր ենք, մենք գտնվում ենք մոնստրների պայքարի արանքում։ Հասկանում եք, հիմա պայմանավորված զանազան հանգամանքներով կարող են ամեն մեկը իրենց տեսակետ ասել, ես ասում եմ իմ տեսակետը հետևյալն է, որ պետք է Հայաստանը չվտանգվի, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է կարողանա այս աշխարհակաղակական այդպես օրինաչափության չենթարկվող խաղի պարագայում առնվազը չվտանգվի, չտուժվի, հասկանում եք, իսկ հիմա մենք մտածում ենք այնտեղ շատ ապրանք ստեղծենք, քիչ ապրանք ստեղծենք, մաքսատուրքը կտնը մեր վրա թանկ կնստի եւ այլը ոտի տակ չընկնենք։ Կներեք, որ ես այսպես եմ արտահայտում։ Այսօր ոտի տակ չընկնելու ամենակիշտ ճանապարհը այն չէր, որ չանդամակցեինք ոչ այս ինտեգրացիոն ուղղությանը, ոչ մյուսին։ Այո, դա էր ամենաճիշտը, բայց հիմա ստացվել է այսպես, այսինքն այս ամեն ինչ, այս գործընթացը պայմանավորված է հենց մեզանով, առաջերտին դրա մասին խոսենք, եւ երկրորդ հերթին նոր ասենք, որ եթե մենք արդեն գնացքը գնացել է, շարժվել է, մենք այլընտրանք չի մնում մեզ։ Լավ, շնորհակալություն, պարոն Մարգարյան, արդյոք արդեն ներկայացված պայմանագրում հրապարակված հավելվածում սահմանված արտոնությունները եւ ապրանքատեսակների թվականակի եւ ժամկետների առումով այն առավելագույնն էր, որը կարելի էր կորզել ստանալ այս պայմանագրով, արդյոք Հայաստանի իշխանությունները կարողացան լավագույն պայմանները բանակցել Հայաստանի համար։ Շնորհակալություն, ես ճիշտն ասած այս խոսակցությունների կոնտեքստում հիշում եմ 11 տարի առաջ, երբ Հայաստան անդամակցում էր առևտրի համաշխարհային կազմակերպությանը, նույնատիպ մտահոգություններ կային ծայրահեղ տեսակետներ, թե դա մեզ ոչինչ չի տա, թե դա տանում է փակուղի, թե մեզ համար չեն այդ մաքսատուրքերը, բայց այսպես արդեն երկարաժամկետ կարելի ասել այս ժամանակի հերվից գնահատելով, որ մենք տեսնում ենք միանգամայն բնականոն պրոցեսներով է ընթացել Հայաստանը, գտնվելով ծայրահեղ բարդ աշխարհակաղակական, ռազմակաղակական, ռեգիոնալ, այսպես ասենք, միջավայրում, եւ ըստ էության զարգացման խնդիրներ որոշ առումով լուծել է, համենայն դեպս վերջի 10 տարիներին դինամիկան այդպիսին է։ Հիմա երբ որ խոսում ենք մեկուսի լինելու մասին, ես կարող եմ ասել տիպիկ մեկուսի երկիր է, որը չեզոքություն է պահպանում նախկին խորհրդային երկրներից՝ Թուրքմենստանը։ Իհարկե Թուրքմենստանը ունի էներգակիրներ, ունի բազային էներգակիրներ եւ կարող է ինչ որտեղ ուժի դիրքից խոսել, լինելով փակ մեկուսի ավթարկիկ երկիր։ Հայաստանը չի կարող ոչ թե զարգանալ, այլև նույնիսկ գոյատևել, լինելով փակ, մեկուսի, չեզոք, ունենալով Ղարաբաղյան խնդիր եւ ըստ էության չմտնելով որևէ ինտեգրացիոն պրոյեկտի մեջ։ Ընդհակառակը, ես ճիշտ ասած համամիտ չեմ կամ ծայրահեղ եմ համարում այն տեսակետը, որ Հայաստանը չի կարող այս պրոյեկտի անդամ լինել Եվրասիական տնտեսական միություն, որտեղ Հայաստանը ըստ էության ծնվել է այդ շուկաներից։ Նա հետ է գնում այն շուկաներ, որոնք իր համար բնականոն համադրելի պայմաններ են առաջարկում։ Այլ բան է, Տիկին Թադևոսյանի հետ այս հարցում չի կարելի չհամաձայնել, որ ընդհանուր սահման գոյություն չունի, դա խնդիր է, եւ այստեղ պայմանների մեջ դա անուղղակիորեն հաշվի է առնված, հուսով եմ, որտեղ հաշվարկները, այսպես ասենք, նաեւ այդ այսպես ասենք
անցումային ժամկետը, որ դրվում է, դա մոտավորապես համադրելի է առևտրի համաշխարհային կազմակերպության այդ անդամակցության արտոնյալ 6 տարվան, որ Հայաստան աջակցությամբ անցավ, չնայած այնտեղ հարցեր մնացին հատկապես գյուղատնտեսության մասով, բայց այնուամենայնիվ սրանք լուծելի խնդիրներ են։ Այսինքն մեր առաջադրված արտոնությունների այս ուրեմն ցանկը եւ պայմանները դուք համարում եք կարելի ասել, որ այս փուլի համար բավարար են, բայց պրոցեսում հնարավոր են սրբագրումներ եւ ճշգրտումներ։ Շատ լավ, շնորհակալություն։ Լսենք նաեւ պարոն Հարությունյանին, կխնդրեի ձեզ եւս ներկայացնել ձեր գնահատական այ արտոնությունների մասով ներկայացված պայմանները, արդյոք առավելագույնն էին, արդյոք Հայաստանի իշխանությունները գնում են այդ անդամակցությանը մեզ համար լավագույն պայմաններ բանակցելով ստանալով։ Մենք տեսնում ենք օրինակ, որ նույն Բելարուսը մինչև վերջին պահը բանակցում է եւ ամեն կերպ փորձում է էլի նորանոր արտոնություններ կորզել երկրի համար։ Համեցեք։ Շնորհակալություն։ Նախ եւ առաջ ուզում եմ նշել, որ ցանկացած ինտեգրացման հիմքում պետք է ընկած լինի տնտեսական արդյունավետության խնդիրը, եթե խոսքը տնտեսական ինտեգրացման մասին է։ Իհարկե ես սկսում եմ գործընկերների այն կարծիքը, որ իրավիճակ է ստեղծվել ռազմաքաղաքական եւ այլն, եւ այդ որոշումը ի վերջո կարելի համարել պարտադրված որոշում։ Սակայն մենք որպես մասնագետներ կարծում եմ պետք է խոսենք տնտեսական արդյունավետության տեսանկյունից եւ ինչ կարող է տալ այդ ինտեգրացիան մեր երկրին, որի տնտեսությունը այսօր գիտենք ինչ վիճակում է գտնվում, երկրում առկա է աղքատության բարձր մակարդակ, արդագաղթի ահագնացող տեմպեր եւ նմանատիպ բազմաթիվ խնդիրներ։ Արդյոք այս ինտեգրացիան մեզ որպես երկիր, որպես տնտեսություն տալիս է որոշակի հնարավորություններ այդ խնդիրները հաղթահարելու գործում։ Եթե անդրադառնանք, ասենք, պայմանագրում հրապարակված այդ արտոնություններին, ընդհանրապես մի քիչ նաև ուսումնասիրել ենք մեր ուրեմն հիմնական գործընկեր երկրների տեսակարգի շիրները, կապված ներմուծման եւ արտահանմաններ, եւ ճիշտ է, առաջին տեղում միշտ Ռուսաստանն է տարբեր ուրեմն ցուցանիշներով եւ ներմուծման եւ արտահանման եւ տարբեր ապրանքատեսակների գծով, սակայն մյուս երկրները, այդ թվում օրինակ Բելարուսը, Ղազախստանը, իրենք շատ ցածր տեսակարգի շիր ունեցող երկրներ են մեր հարաբերություններում, եւ այս առումով ինքը կարող է, այսինքն մենք փոխարինում ենք մյուս երկրների հետ հարաբերությունները, օրինակ ասենք Չինաստանի կամ Եվրոպական միության երկրների, որոնք ունեն բարձր տեսակարգի շիր մեր ապրանքաշրջանառության մեջ, եւ այդ արդոնությունները, որ տրամադրվում են, կարծում եմ ժամանակային առումով միգուցե կարճաժամկետ հեռանկարում որոշակի ազդեցություն դրական կարող են ունենալ, բայց եթե մենք դիտարկենք երկարաժամկետ տեսանկյունից, դրանք ուշտ է շուտ ազդելու են մեր տնտեսությանը բացասական կերպով, այսինքն տանելու են դեպի տնտեսական անկման։ Շնորհակալություն, պարոն Մարկարյան, ես կխնդրեի ձեզ, եթե կարող ենք, արդեն հա կարող ենք ուրվագծել եւ կանխատեսել, ինչ կարող է տեղի ունենալ Հայաստանում գների հետ կարճաժամկետ եւ երկարաժամկետ կտրվածքում։ Ցանկացած մաքսային միությունը ստեյության կոլեկտիվ պրոտեկցիոնիզմի ձև է, այդ խումբը կազմած երկրների կողմից, եւ դա ուղղված է երրորդ երկրների դեմ, եթե այսպես լակոնիկ սահմանենք, թե ինչ է ընդհանրապես մաքսային միությունը։ Եվ երբ որ նայում ենք Հայաստանում ներմուծման միջին կշռված մաքսատուրքը այսօր 2.5% մոտավորապես սահմաններում է, նո բարձր է 4-4.5, բայց մոտ 2.5-3 անգամ բարձր է, այսպես ասենք, մաքսային միության անդամ երյակի, այսպես միջին կշռված ներմուծման, այո, մաքսատուրքը, եւ այս տեսակետից բնական է լինելու է գնային պրեսինգ Հայաստանի շուկայի վրա, հատկապես եթե վերցնենք այսպես զգայուն ապրանքների գծով այն փոքր խմբի բենզին, դեղորայք, հացամթերք, ծորեն, այսինքն այն առաջին անհրաժեշտության ապրանքների մսամթերքի, այո, լինելու է որոշակի բարձրացում, աճ 8-10% ենթադրենք դեղորայքի պարագայում, մսամթերքի գծով 10-15%, տարբեր են իհարկե գնահատականները, բայց ընդհանուր առմամբ գնաճային ճնշում լինելու է, եւ մեր գնահատումներով գնաճը կարող է տեղափոխվել երկնիշ թվի, այսպես թվերի սահմաններում, որը բնորոշ է թե Ռուսաստանին, թե հատկապես Բելարուսին, մի քիչ ավելի ցածր է Ղազախստանում, մոտավորապես 10-12% սահմաններում կարող է գնաճը կայունանալ, եւ դա շոկային էֆեկտն է, դա բնական է, ցնցումը այս ինտեգրման
դա բնական process է, դա կարող է տևել 1 տարի, 2 տարի, բայց ժամանակի ընթացքում պետք է բալանսավորվեն շուկաները, եւ միայն իհարկե գնաճին չի վերաբերվում, դա վերաբերվում է ասենք բանկային տոկոսադրույքներին, բյուջեների դեֆիցիտներին, այսինքն բոլոր մակրոտեսական պարամետրերի գծով փորձը ցույց է տալիս. Ժամանակի ընթացքում պետք է գնա որոշակի համահարթում, չնայած այս 3 տարիներին մենք դա դեռևս չենք տեսնում Բելարուսի, Ղազախստանի, Ռուսաստանի օրինակով, եւ կա պրոբլեմ, նրանց մեջ այդ հակասությունները արդեն 3-րդ տարին է, մինչեւ օրս առկա են, եւ կլինի, իհարկե սա բնական է։ Հակասությունների հետ կապված, եթե թույլ կտաք, տեսեք, ուրեմն պատժամիջոցների հետ կապված, մենք տեսնում ենք, որ ԵՏՄ անդամ երկրները, Բելարուսը եւ Ղազախստանը նաեւ չեն պահում պատժամիջոցային ռեժիմը, նաեւ Ռուսաստանի կողմից հա պատասխան պատժամիջոցները, եւ հենց այս հարթության վրա լրջագույն հակասություններ են առաջանում ԵՏՄ արդեն անդամ երկրների միջեւ, եւ հաշվի առնելով նաեւ առաջիկա մեկուսացման մեծացումը Ռուսաստանի կարելի կանխատեսել լի է, որ այդ հակասությունները ավելի կխորանան։ Պան Իգիթյան, մինչև ուր կխորանան դրանք եւ ինչպես կանրադառնան Հայաստանի վրա, Հայաստանի տնտեսության վրա։ Պարոն Մարկարյանի մի նախադասության այդ համաձայնը, որ մենք հետ ենք գնում այն շուկան, ինչից որ սկսել ենք, դա սովետական ոչ զարգացած հին տեխնոլոգիայով շուկան, ընդ որում որը կլինի ավելի թեր զարգացած, որովհետեւ այս պատժամիջոցները առաջի հերթին ուղված են, որ Ռուսաստանը որևէ բարձր տեխնոլոգիան, հատկապես այն, որ կարելի է երկաձևով երկակի նշանակություն ունենալ, չի ստանալու, եւ որևէ կապված հանքանության հանքերի կամ գազի եւ նավթի այս վերամշակման ինդուստրիայի հետ կապված չի ստանալու։ Այժմ գումարներ երկարատև չի ստանալու Ռուսաստան, այսինքն Ռուսաստանը այսօր արդեն գնում է, տեսնում ենք ուր է գնում։ Եվ հիմա նայեք, հա, մենք գնում ենք միտեղ, որտեղ կան արդեն Ղազախստան ու Բելարուսը, շատ հարցը շատ ճիշտ եք դրել։ Նայեք ինչ է ասում Ղազախստանը։ Դուք բոլորը լսել եք Նազարբայևի հայտարարությունը, որը եւ նաեւ լինելով Ղազախստանում եւ գիտեմ ենթատեքստը։ Նազարբայևը հստակ ասեց, ես այս, եթե այս կազմակերպությունը խոչընդոտի կամ հակասի Ղազախստանի շահերին, ես դուրս կգամ։ Գիտեք ինչի մասին էր ինքը ասում։ Երկու պատճառով։ Առաջինը, Ռուսաստանը փորձում էր Ղազախստանին եւ Բելարուսին, Հայաստանին էլ եւս, ներքաշել քաղաքական ռազմական իր ագրեսիային, որը ինքը իրականացնում է Ուկրաինայի դեմ։ Ղազախստանը ասեց ոչ, դա ինքն պրոբլեմա չի։ Ինչ ուզում անում ես, ես համաձայն չեմ։ Սա մեկ, երկրորդը, Ղազախստանը իր զարգացումը կապում է տեխնոլոգիաների հետ։ Ղազախստանում Ռուսաստանը որպես ներդրող հինգյակի մեջ չի մտնում, տասնյակի մեջ էլ, եթե Բայկանուրը հանենք, չի մտնում։ Այդտեղ Գերմանիանա, Ֆրանսիանա եւ այսօր Ղազախստանը ուղղաթիր է արտադրում, պետք է լոկոմոտիվներ արտադրի, հա, եւ շարունակում է զարգանալ։ Եվ Ղազախստանը ասում է կներես Ռուսաստան, այն ինչ որ կոդեմ պատժամիջոցներ կիրառում են տեխնոլոգիայի հետ կապված, ես կողքդ չեմ, հանկարծ ին վրա չտարածվի։ Եվ չարաշային 10-15 վայրկյան, եթե դեմ չեք եւ դուք Բելարուսի մասին էլ ասեմ, հա, Ղազախստանը պարզ է։ Դուք հետևում եք ինչ է կատարվում Բելարուսում։ Բելարուսը ասում է, սկսած Բելարուսը ասում է, որ երբ որ Ռուսաստանը փորձեց Բելարուսին ճնշել, որ սահմանը փակի այն ապրանքների հանդեպ, որոնք պատժամիջոցների տակ են Ռուսաստանում, խոսքը Եվրոպայի մասին է, չէ՞, որ այնտեղից են գալիս։ Բելարուսը ասաց ոչ, դա իմ գործը չի։ Դու ինչ որ պատժամիջոցներ ես մցնում, ես ընդունում եմ այդ ապրանքը, եւ այսօր Եվրասիական տնտեսական հանձնաժողովի ներքո ստեղծվել է Բելարուսա-Ռուսական հանձնաժողովը, որը պետք է պատնեշ դնի Բելարուսիա եւ Ռուսաստանի առանքը, որ այս պատժամիջոցների տակ գտնված Ռուսաստանի կողմից ապրանքները չմտնեն Ռուսաստան։ Այսինքն մենք ասում ենք մաքսային միություն, բաց տարածք, այսօր Բելարուսը Ռուսաստանը գծում են մաքսակետ, և Բելարուսան ըմբոստանում է թե քաղաքական տեսակետից, թե տնտեսական տեսակետից։ Միակ երկիրը, որ Հայաստանը անվիապավորեն գնում է միտեղ, որտեղ չգիտի ինչ է կատարվելու։
Շնորհակալություն։ Ես պան Եղազարյան, ձեր տեսակետը, եթե ընդունենք, որ պատժամիջոցների այս հարցն էլ դնենք մի կողմ եւ ընդունենք, որ այդպիսի տարակարծություններ չկան, չեն լինի երկրների միջև, կոնկրետ Ռուսաստանի տնտեսությունը փլուզվում է, տեսնում ենք ինչ է կատարվում ռուսական ռուբլու հետ, տեսնում ենք ինչ կանխատեսումներ են արդեն արվում, այս պարագայում առհասարակ հնարավոր է խոսել տնտեսական զարգացման հեռանկարի մասին, եթե հաշվի առնենք, որ ԵՏՄ-ի դոմինանտ դերակատարը Ռուսաստանն է։ Իհարկե, ոչ, դուք ճիշտ նշեցիք, դոմինանտ դերակատարը Ռուսաստանն է, եւ Ռուսաստանը այս նախագծերի ձեռնարկմանն է եկել ոչ թե նրա համար, որ ինքը կորցնի, սուբսիդավորի ու պահի մյուս երկրներին, այլ ընդհակառակը օգտվի նրանցից։ Եվ այսօր թե Ղազախստանի, թե նաև Բելարուսի մտավախություններից ամենագույնը եւ կարեւորը այն է, որ իրենք կարող են շատ կորցնել, մեկուսանալ եւ կանգնել ռիսկերի առջեւ, ընդհանրապես այդ երկրներում հնարավոր է այս Ռուսաստանում տեղի ունեցող գործընթացների հետևանքով նույնիսկ կոլապս ստեղծվի։ Եթե նախկինում Բելարուսը փորձում էր այդ միության շրջանակներում տնտեսական առավելություններ ստանալ, օգուտներ ստանալ, կարծում եմ ճիշտ չի հարցադրումը, նրանք ստանում են, մենք չենք ստանում, նրանք նույնիսկ դրա մասին չեն էլ մտածում հիմա, որովհետև դա աբսուրդ է, նրանք ոչ մի տնտեսական օգուտ չեն կարող ստանալ, այլ հակառակը մտածում են, թե ինչպիսի ուրեմն վնասներ կարող են իրենք կրել, որովհետև Բելարուսի տնտեսությունը սերտորեն կապված է ռուսական տնտեսության հետ, ռուսական տնտեսության անկման հետևանքով Բելարուսի ոչ միայն տնտեսությունը, ամբողջ քաղաքական համակարգը կարող է կատվածահար լինել, Լուկաշենկոն հաստատ վախենում է դրանից։ Եվ ի վերջո, խոսելով այս պրոյեկտների մասին, պիտի հաստատել երկու բան, ես մի քանի անգամ ասել եմ, գոյություն չունի այսօր, դրանք ամեն ինչը թղթի վրա է, Եվրասիական տնտեսական միությունը արդեն մայիսի վերջին, երբ որ հավաքվեցին եւ այդ պայմանագիրը ստորագրեցին, արդեն պայմանագիրը փաստեց, որ գոյություն չունի տնտեսական միություն, որը ենթադրում է քաղաքականությունների համաձայնություն այդ ամբողջ տարածքում, այդ Եվրասիական տնտեսական միության։ Մաքսային միություն նույնպես գոյություն չունի, որը առաջին էտապն է, որովհետեւ մաքսային դուք շատ ճիշտ նշեցիք, որ այդ բոլոր երկրները, այդ միության կազմի մեջ ներկայումս գտնվող այդ երիակը, բոլոր երկրները իրենց քաղաքականությունում, արտաքին առևտրային եւ մաքսային քաղաքականությունում, նրանք փաստորեն միակողմանի քաղաքականություն են իրականացնում, իսկ դրանք բազիսային սկզբունքներ են, հիմնարար սկզբունքներ են, արտաքին առևտրային եւ մաքսային քաղաքականությունը մաքսային միության հիմնարար սկզբունքն է։ Այսուհետ այս միությունը պիտի դիտարկել երևի թե միայն քաղաքական շրջանակում, հարցերի շրջանակում, որովհետև Ռուսաստանին այլևս որևէ լծակ, բացի ռազմականից ու քաղաքականից, չի մնացել կանգնեցնելու, ուրեմն այս ապա ինտեգրման, հա, գործընթացը արդեն մաքսային երյակի ապա ինտեգրման, առավել ևս խոսք չի կարող լինել ընդլայնման մասին, ընդլայնումը արդեն ենթադրում է շատ կոպիտ միջամտություն քաղաքական եւ ռազմական ձևով, մենք մտել ենք այս փուլը, եւ դրանով էլ իհարկե առիթը կլինի խոսենք նաեւ Ղարաբաղի մասին։ Անշուշտ կանրադառնանք դրան, շնորհակալություն, վնասների, տնտեսական վնասների հետ կապված պարոն Մարգարյանը հիշատակեց, կանխատեսեց, որ կլինեն ցնցումային, հա, շոկային վիճակներ առաջիկայում, եւ երկնիշ, ուրեմն գնաճի մասին կարող է խոսք լինել, պաշտոնական, ուրեմն կանխատեսումներով, եթե չլինեն այս արտոնությունները, լինելու է 1.5%-ի գնաճային ճնշում։ Տիկին Թադևոսյան, ունեք տվյալներ կամ ինքներդ փորձել եք հաշվարկել, հետազոտել, արդյոք ներկայացված թիվը շատ է հեռու իրականությունից, կլինեն շոկային դրսևորումներ, թե այս արտոնությունները այնուամենայնիվ կմեղմեն որոշակիորեն։ Գիտեք, երբ որ մի թեմայի մասին խոսում ենք, ու ասում ենք կապատ, որ այդ պատի արկայությունը թույլ չի տա մենք գանք ու անցնենք ճանապարհը, որտեղ միակ ճանապարհը դա է, որ պետք է անցնենք, եկել ենք, հասնենք, պատ ենք հանդիպել։ Հիմա այդ պատի միջով ո՞նց անցնենք, որ միությունը ստեղծենք։ Մենք չունենք ընդհանուր սահման այդ երկրների հետ, ինչու՞ չեք այդ հանգամանքի վրա կարևոր ուշադրություն դարձնում։ Մենք ունենք ընդամենը մեկ հարևան, որի միջոցով կարող ենք միանալ Ռուսաստանին։ Նա արդեն սեպտեմբերի 1-ից, խորը եւ համապարփակ ազատ առևտրի համաձայնագրերով արդեն ուժի մեջ մտած, այդ համաձայնագրերը պետությունն է, եւ Ռուսաստանը արդեն ազատ առևտրի համաձայնագրերը պատրաստում է չեղալ համարել, կասեցնել Վրաստանի հետ։ Հիմա
կասեցրեց, մենք արդեն դառնում ենք տրանզիտ երկիր այդ երկրի համար։ Իսկ եթե Վրաստանը մտնում է մի խմբավորման մեջ, մենք մեկ այլ խմբավորման մեջ, մենք արդեն այլ ոչ մի իրավունք չունենք որևէ մեկ երկրի հետ ազատ առևտրի համաձայնագիր կնքելու։ Այսինքն ինքստինքյան կասեցվում է նաև հայ-վրացական ազատ առևտրի համաձայնագիրը։ Հիմա մենք դառնում ենք Ռուսաստանի համար տրանզիտ երկիր, հա, գնում ենք Վրաստանի ճանապարհով, որտեղ այլ ճանապարհ մենք չունենք։ Եթե գնում ենք, ուրեմն տրանզիտ մաքսաթուրքեր են դրվում մեր ապրանքների վրա։ Տրանզիտ մաքսաթուրքը դրվեց, ուրեմն թանկանում է, էլ ինչ պիտի հաշվենք։ Ինքստինքյան դրամաբանորեն արդեն պարզ է, որ պետք է թանկանա։ Էլ չեմ ասում, որ միասնական այս մաքսային օրենսդրության շրջանակներում մեր մաքսաթուրքերի միջին մակարդակը, ինչպես իմ գործընկերը նշեց, 4.4%-ից դառնալու է 7.8%։ Այսինքն մենք առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ պետություններին վնաս ենք պատճառելու մեր բարձր մաքսաթուրքերով ու մեր առևտրի ենք անում։ Մենք պետք է հիմա էլ բանակցենք առևտրի համաշխարհային կազմակերպության հետ, որպեսզի փոխհատուցում տանք այդ երկրներին։ Մենք, այսինքն, միանգամից գտնվում ենք լուրջ ճնշումների տակ։ Ինչի համար? Ոչ մի բանի համար։ Մենք ոչ մի առետուր չենք անելու Ռուսաստանի հետ։ Ինչ որ արել ենք, միջև հիմա արել ենք, հիմա ավելի բարթանալու է։ Էլ չեմ ասում, որ տնտեսական միությունը շատ ավելի վտանգավոր տարեր է իր մեջ պարունակում, քան պարունակում էր մաքսային միությունը։ Ինչու? Որտեղ տնտեսական միության շրջանակներում մենք արդեն ընդհանուր քաղաքացիություն կարող է ստանանք, խարտիա կընդունվի, ինչը կա Եվրամիության մեջ, որտեղ Եվրամիության յուրաքանչյուր երկրի քաղաքացի նաև ընդհանուր ժողովրդագրական քաղաքացի է Եվրոպայի։ Եթե այդ խարտյան կլինի, այն ժամանակ այս իշխանությունները կհասկանան, ինչ վտանգավոր քայլի են գնում։ Շնորհակալություն, պարոն Բոստանջյան, դուք ձեր խոսքում ասացիք, որ մեր գերխնդիրը պետք է լիներ Հայաստանը չվտանգելը, չվնասելը։ Ահա այս բոլոր մարտահրավերները աչքի առջև ունենալով եւ ընդհանուր սահմանի բացակայությունը մեր հարևան երկրների հետ, ընդհանրապես առևտրաշրջանառության հետ կապված այս անորոշությունը, ժողովրդագրական խնդիրները, Ղարաբաղը եւ այլն, բոլորը թվարկեմ մարտահրավերները, ինչպես ենք անելու, որ Հայաստանը չվտանգենք։ Գիտեք, սկզնա ելակետը մեր քննարկման, գիտեք ինչու եմ կանոն, մի ամիտը կողքից որ նայի, կմտածես ինչ ճոխ, ինչ արթունավետ, ինչ հրաշք երկիր է, հիմա այս երկիրը փչանալու է, առանց դեր այս երկիրը չկար։ Դուք հասկանում եք, մաքսայինով, մաքսային միությունով, Եվրազիական Սոյուզով, թե ինչ ուրեմն, եթե ինչ-որ մի բան լավ չի, մենք բոլորս օգնենք, որ ավելի վատանա, եթե կարճ ճանապարհ փրկելու էս երկիրը։ Ուրեմն, տեսեք, ընդհուպ սևացնելու համար այս միությունը, որը երբեք իմ սրտով էլ չի, մինչև անգամ մարդիկ պաշտպանում են, գովաբանում են, ուրեմն, ումը, Ղազախստանին և Բելարուսիային, որոնց երկրի ղեկավարները ի սկզբանե տերությունները այս երկրին, բռնապետ են, ինչ-որ են, ի տարբերություն Հայաստանի Հանրապետության։ Բայց մենք ենք գնում այդ բռնապետների հետ միանալու, մենք ենք ընտրում այդ համակարգը։ Ես ասում եմ, լավ ճանապարհ չենք գնում։ Ես ուզում եմ ձեզանից հարցնեմ, արեք փոխենք մեր խոսակցության ֆորմատը, ասենք, ուր գնանք, ուր գնանք, հա, ասեք, օրինակի համար ես Իգիցյանին շատ եմ հարգում, ուր գնանք Իգիցյանջան, որ ոտի տակ չգնանք։ Հերթով խնդրում եմ, կարող ենք պատասխանել։ Ես ժամանակս ես նվիրում եմ, որ արխային խոսես դու։ Լսենք պատասխանը, համեցեք պարոն Իգիցյան, եւ հերթով փոխանցենք։ Ու ասեք, ո՞նց անենք, որ ոտի տակ չգնանք։ Եկեք մորանանք Ռուսաստան եւ այլ, մտածենք մեր տնտեսությանը ի՞նչն է պակաս, այսինքն ի՞նչ է պետք, որ թրիչք տեղի ունենա։ Խոսքը չի գնում այն 2%, 5%, նույնիսկ 7%-ը, հա, որ Սերժ Սարգսյանն էր հայտարարել, հիմա խոսում են 3-4%-ի զարգացման մասին։ Թեկուզ 5%։ Հայաստանին, ահա ճիշտ եք ասում, չի փրկելու դա։ Մենք պետք է նստենք, մտածենք, այ մյուս երկրները իրենց հրաշքը ինչպես են իրականացրել։ Ինչպես է, որ Ինդոնեզիան ունի երկնիշ ուղակի ներդրումների աճ։ Ինչպես որ հիմա ենթադրենք նույն Ղազախստանը, հա, աճում է, բոլորը աճում են, Լատվիան է աճում, իսկ մենք ոչ, 3-4%։ Սկսենք ինչից, ուրեմն մեզ պետք է արտաքին ուղակի ներդրումներ։ Այս արտաքին ուղակի ներդրումներ ունենալու համար ինչը պետք է։ Ես որ միջամտում եմ, սպասում եմ, որ ստեղ արտաքին ներդրումներ կան։ Այո, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Հա, սկսում ենք ստեղից, չէ՞։ Նայում ենք, ի՞նչն է Հայաստանի պակաս, ի՞նչն է տարբերությունը, օրինակ, Հայաստանի ու Շրի Լանկայի,
որտեղ պատերազմը նոր է ավարտվել։ Ղարաբաղի չլուծված հակամարտությունը։ Գիտեք, ինչ Ղարաբաղը ամենտեղ էլ կա, Հնդկաստանում էլ իր Ղարաբաղը կա, Պակիստանում էլ Ղարաբաղը կա։ Պակիստանը այս ռեսուրսները։ Այսինքն դու գոնե այս ուղությամբ սկսի, հետո տեսնես, որ ամեն ինչ արեցիր, Ղարաբաղն է խանգարում, հա։ Ուրեմն դու պետք է ստեղից սկսես, եւ ինչն է պետք՝ պայմաններ պլյուս իրացման շուկան։ Գիտեք, որ այն ինչ որ ասում են 170 միլիոնով Ռուսաստանի շուկան, դա աղքատ, կորումպացված, չգիտեմ, ոչ կանոնավորված շուկա, եւ ահա Տիկին Թադևոսյանը ճիշտ է ասում, ինչքան որ այնտեղ ուղարկում ենք, վերջ, մենք խոսքը գնում ենք ոչ թե Հայաստանի ապրանք մի տեղ տանել, այ Հայաստանում արտադրել մի բան, որը կարելի է տանել, օրինակ, Եվրոպա։ Ինչ է պետք սրա համար? Սերտիֆիկացում։ Ինչու օրինակ Ինդոնեզիան կարող է Նոկիան արտադրել, իսկ մենք չենք կարող։ Ինչու iPhone-ը արտադրվում է, եթե Չինաստանում կամ Թայվանում, մենք չենք կարող։ Սրա մասին եկեք մտածենք։ Եվ նայեք, արդյոք Եվրասիական տնտեսական միություն գնալը մենք ավելացնում ենք ներդրումները եւ աշխատատեղերը, թե ոչ, ոչ։ Հակառակը, մի նախադասություն եւ վերջ։ Ցանկացած այն բիզնեսմենը, որ այստեղ արտադրանք ունի եւ տանում է Չելյաբինսկ, Չելյաբինսկ, ինքը կգնա իր արտադրանքը Չելյաբինսկ, կտանի Չելյաբինսկում կարտադրի, որովհետեւ անիմաստ է այստեղ այս պայմաններում բարձր տոկոսներով եւ Տիկին Թադևոսյանի ասած տրանզիտով արտադրել։ Ես մի օրը պիտի թողեմ, էլի։ Համեցեք, ես առաջարկում եմ այս բանավեճին, ուրեմն բոլոր ներկաներն էլ ձեր հարցադրմանը արձագանքեն, կարճ համառոտ ռեպլիկա համեցեք եւ լսեք։ Ես լրիվ ուզում եմ համաձայնվեմ պարոն Իգիսյանի հետ, բայց Իգիսյանին ճանաչում եմ 88 թվականից, եւ նա գտնվում է ամենաբարձր մակարդակում, եւ վստահում եմ այդ մարդուն իր գիտելիքներով, իր մակարդակով, ուր է հիմա նա, ով է իրեն դուրս հրավիրեց, ինքը ոնց է մտածում, որ հանգրվանի որոշում կայացողների այն դաշտում, որոնք թույլ կտան, որ ստեղ մենք ներդրումային լավ միջավայր ստեղծենք, կստեղծենք մենք լավ բաներ կարտադրենք, որ կտանենք Եվրոպա աչքին տարեն։ Այսինքն, եթե արդեն մակարդակները մերժվում են, ինչ ճանապարհով ենք մենք հասնելու այդ հաջողությանը։ Լավ, դրույցը տեղափոխում ենք։ Դուք հասկացաք, ես ինչ եմ ասում։ Ես 15 երկրներում իրականացնում եմ ներդրումների խրախուսման եւ օրենսդրության համապատասխանության ծրագրեր։ Պատրաստ եմ դա նաև անել Հայաստանում, եթե Հայաստանը հնարավորության դեպքում։ Բայց չեմ թողում։ Շնորհակալություն, ես առաջարկում եմ ոչ թե 2 ռոպեանոց ռեժիմով, այլ ավելի կարճ, բոլորը այս հարցի շուրջ արտահայտեն, համեցեք պան Եղազյան։ Նախ առաջին ես կուզենայի նշել, որ մենք այլ ընտրանք միշտ ունեցել ենք, եւ այն էլ ինչպիսի այլ ընտրանք ենք ունեցել։ Պարզապես մենք չենք էլ փորձել այդ այլ ընտրանքը իրացնել։ Մերոնք շատ լավ գիտեն ապրելու ձևը, ասում են, դե ոչինչ, հիմա Եվրասիական միություն կլինի, ձևը կգտնենք ապրելու։ Այսա է քանդել ամեն ինչը։ Այսինքն այլ ընտրանքը միշտ եղել է։ Եվ ի դեպ, ո՞րն է եղել այլ ընտրանքը կոնկրետ։ Սեպտեմբերի 3-ից հետո նշում էին, թե իբր նու տնտեսությունը մի կողմ էին դնում, ընդունում էին, որ տնտեսությունում կարող է նաև մենք բացասական հետևանքներ ունենալ, եւ նշում էր ավտանգություն։ Պարզվեց 1 տարվա ընթացքում, որ այս փաստարկը նույնպես ոչինչ է։ Պարզվեց, որ մեր ավտանգությունը շատ ավելի տուժեց, մենք նույնքախյալ երկիր դարձանք առանց ձայնի իրավունքով։ Պարզվեց, որ այսօր Ղարաբաղը վտանգված է։ Պարզվեց, որ Օգոստոսյան դեպքերը դեռ չի պարզվել, 1 օր կա համենայն դեպքում Սար Եղազարյան ստորագրմանը։ Չի այդպես ոչ։ Մենք լուրջ պետք է մոտենալ, երբ որ հարցը վերաբերում է երկրին, այսինքն ինչ նշանակում 1 օր կա Ղարաբաղը վտանգվածի, իսկ ում համար պարշճի, որ ստորագրությամբ կամ Եվրասիական միությամբ Ղարաբաղը արդեն վտանգված է։ Դուք ճեղած բանի վերաբերյալ բարձրացնում եք։ Իմ համար բայց իմ դերը ո՞ն է։ Ես բաց չէ, ոչ սարա։ Պարզապես դուք ապա կողնում ես ասում եմ, այս որ լինելու է, ինչ որ կարող է։ Բայց որ հանգարցակի այդ Եվրասիական միությունը մի երկու ձեզ պորտվետ տա։ Այդ նա կասեք լավնա։ Ես ասեցի մարդիկ շարժում են այդ դրամաբանությամբ ու դրա համար էլ էս վիճակ։ Եկեք անձնավորված դաշտից տեղափոխենք, պարոն Մարգարյան, լսենք ձեզ։ Ես ճիշտ ասած չէի ծայրահեղացնի այս թեման, այս աստիճան, որտեվ այս խնդիրը անդամակցությունը ունի ստատիկ կարճաժամկետ զարգացումներ, միջնաժամկետ, եւ մենք տնտեսագետներ ենք, պետք է փորձենք երկարաժամկետ կանխատեսումներ անել։ Հիմա ի՞նչ է իրենից ներկայացնում Հայաստանի տնտեսությունը այսօր։ Կարելի ասել, փակ տնտեսություն է, ծովային ելք չունեցող, թույլ, այսպես ասենք, զարգացման տեխնոլոգիական աճի հնարավորություններով, նաև
կարելի ասել ավթարկիկ տնտեսություն է։ Հիմա ինչպես անել, այսօր մեր համախառն ազգային արդյունքի, ոչ ներքին արդյունքի, 1/3 ավելի քան ստեղծում է Ռուսաստանում, մեր հայրենակիցները ստեղծում են և մի մասը փոխանցում են մասնավոր տրանսֆերտների ձևով Հայաստան, դա 1/3-ն է մեր համախառն ներքին արդյունքի, այնպես որ այդ մարդկանց էլ պետք է հաշվի առնենք, շատ դեպքերում հնչեցնում են, թե նախագահ հայտարարեց, անձնավորված որոշում է, այդ մարդիկ քվյարկել են իրենց այդ երկրում աշխատան գտնելով և ցավալի է սա ասել քաղաքացիություն ընդունելով այդ երկրի։ Այս զարգացումները մաքսային այս կամ եվրասիական միության կարող են ինչ-որտեղ կանխել, որքան էլ պարադոքսալ հնչի այսպիսի նեգատիվ զարգացումները, սա մեկ։ Երկրորդը, այն, որ մենք ասում ենք, թե եվրոպական շուկաները կբացվեն մի գիշերվա մեջ մեզ համար, դա ֆանտաստիկայի ոլորտից է։ Եվ երրորդ հարցը, որ կուզենայի… Իսկ ռուսականը կբացվի։ Ռուսական նստեյության համադրելի է, համադրելի է մեր տեխնոլոգիական հնարավորություններին, Ռուսաստանը մեզնից ստանալու ակնկալիքներ ունի։ Ես հիշեցնեմ, խորհրդային միությունում 5 կենտրոն կար բարձր տեխնոլոգիական, որտեղ գեներացվում էին խորհրդային միության տեխնոլոգիաները. Մոսկվա, Լենինգրադ, Նովոսիբիրսկ, Երևան, 5 կենտրոններ, Երևանը մեկն էր դրանցից, և մի վերջի դիտարկում, տիկին Հիլարի Քլինթոնը վերջերս հայտարարեց, որ պետք է ամեն ինչ անել որևէ ինտեգրացիոն կազմավորում արգելափակելու և այլ և այլ, ես հարց եմ տալիս, ինչու։ Եվ ես այդքան միանշանակ չէի գնահատի ռուսական ագրեսիա Ուկրաինայում, մենք տեսնում ենք կադրերը, ինչ է մասսայական այդ գերեզմանոցները, դա ինչի է նման, ով է դա անում, Ռուսաստանն է անում, ինչի է նման, պետք է միանշանակ ես չէի ծայրահեղացնի, արևմուտքը հատկապես ամերիկյան, այսպես ասենք, այսօրվա, ես այսպես ասենք ժողովուրդը և իշխանությունը կառանձնացնեի, այնուամենայնիվ նա ըստ էության շահագրգրված չի, պարզապես այս տարածաշրջանում, նախկին խորհրդային, այսպես տարածաշրջանում, նոր հիմքի վրա որևէ զարգացած մրցունակ պրոյեկտի ձևավորում և զարգացում, սա է կոնտեքստը։ Շնորհակալություն, ես մենք նաև տիկին Թադևոսյանին ասենք, տիկին Թադևոսյան, դուք հիշատակեցիք ժողովրդագրական վտանգները միգրանտների հետ կապված, և նաև այս համատեքստում պարոն Մարկարյանը նշում է, որ ընդհակառակը ԵՏՄ-ին անդամ ակցելու դեպքում այդ շրջանակների հետ կապված խնդիրները ավելի դյուրին լուծում կստանան։ Եթե ինձ դռները ցույց տան, այլ ոչ թե զուտ խոսակցությունը դիֆերամդների մակարդակով, ես դա կընդունեմ և կհասկանամ, բայց այստեղ միայն ինչ-որ բարի ցանկությունների մակարդակով ենք մենք, կամ լավատեսության մակարդակով ենք քննարկում։ Խնդիրը նա է, ես ուզում եմ մի լրացում անել, որ մեր տնտեսությունը ամենևին փակ ավտարկիական չէ, մենք լավ էլ բաց տնտեսություն ունենք, ինչը վնասեց մեր տնտեսությանը, հենց բացությունը, հատկապես առևտրի համաշխարհային կազմակերպության անդամակցությունից հետո, և դրա պատճառովը, որ մենք այսօր ունենք մի քանի անգամ գերազանցող ներմուծում և 5 միլիարդ դոլարի հասնող արտաքին պարտք, այ դա հենց բաց տնտեսության տիպիկ այսպես իրավիճակ է։ Իսկ ինչ վերաբերվում է ուր գնանք, այդ հարցին եմ ուզում պատմել, իսկ ուր կարող էին գնայինք, սիրելիներս, իսկ ուր են գնում այն երկրները, որոնք ունեն հարևաններ։ Ինչու մենք մեր հարևանների վրա ուշադրություն չենք դարձնում, ինչու ենք մենք մոռանում մեր հարևաններին, և ի վերջո, ինչպես կարելի անտեսել հարևաններին, այն էլ քրիստոնյա վրացի հարևանին, ինչու ենք մենք անտեսում։ 2003 թվականին Սաակաշվիլին եկավ Հայաստան և հայտարարեց, Հայաստանի հետ մենք պատրաստ ենք ստեղծելու միասնական տնտեսական տարածք, կարծես թե դա ոչ մեկին չհետաքրքրեց, ուղղակի հենց այնպես ականջի պոչով լսեցին ու անցան, բայց Բենիլուքսի երկրները, երբ որ պետք է մտնեին Եվրամիություն, առաջինը իրենք ստեղծեցին այդ տնտեսական տարածքը, միավորվեցին, հետագայում ստեղծվեց Եվրոպական միության առաջին վեցնյակը, և երեք այդ Բենիլուքսի երկրներ մտան այդ կազմավորման մեջ, արդեն որպես կայացած արտոնյալ համաձայնագրերի շնորհիվ։ Հիմա մենք ոչ մի արտոնյալ համաձայնագրի շնորհի, ոչ մի առաջընթաց չունենք, ազատ առևտրի համաձայնագիր չենք կարողացել կնքել բոլորս ստեղծելու իրականում նորմալ պայմաններ, որ մեր տնտեսությունը զարգանա յուրաքանչյուրս
մասնագիտանանք ինչ որ ապրանքի արտադրության մեջ, որ վաղը մաքսային միությունը մեզ օգուտ տա։ Մենք բոլորս հումքային արտադրության վրա, հումքային արտահանման վրա հենված երկրներ ենք։ Իրար ինչ ենք տալու, ես հումք եմ տալու, հումք եմ վերցնելու։ Ախր ինտեգրացիան նշանակում է մասնագիտացման խորացում։ Չի կարելի երևույթների մեջ չխորանալու, որակական գնահատականել տալուց առաջ որոշել, որ դա շատ լավ է լինելու։ Եթե ռազմաքաղաքական նպատակներով, ապա դրա անունը դնենք տնտեսական կապիտուլյացիա Հայաստանի համար։ Շնորհակալություն, համեցեք եւ պարոն Հարությունյան։ Ես կարծում եմ, մենք երբեք չտի մոռանանք, ու վաղը դա հիշեցվելու է, որ մենք 20-25 տարի ըստ էության չենք կարողացել զարգանալ, արդյականացվել միայն այն պատճառով, այո, որ մենք կախվածության մեջ ենք եղել հետամնաց տնտեսություն ունեցող երկրից, Ռուսաստանից, որը բոլոր արդյականացման ծրագրերը, բոլոր այլընտրանքները Հայաստանի, կլինի եվրոպական ուղղությամբ, կլինի Իրանի ուղղությամբ, բոլոր ծրագրերը նա խոչընդոտել, քայքայել, չի թողել, որ իրականացվի։ Մենք դա պիտի վերջապես ասենք։ Չգիտեք, Ամերիկան ինչ ինտեգրվեց Եվրոպայի հետ, որտեղ ընդհանուր սահման չուներ, ինտեգրվեց Մեքսիկայի հետ։ Ախր կարելի է, չէ՞, այդպեսի բաները հաշվել։ Եթե այո։ Շնորհակալություն եւ լսենք պարոն Հարությունյանին, նաեւ տևական ժամանակ, ուրեմն պարոն Հարությունյան, ակնկալիքների հետ կապված ես կուզենայի, որ ասեիք, այ տիկինթադեվոցյանն էլ հիշատակեց, իսկ Հայաստանից ԵՏՄ-ի անդամ երկրները ինչ ակնկալիք կարող են ունենալ, եթե սա իրոք տնտեսական միություն է եւ ոչ քաղաքական, համայն դեպս պնդում են իշխանությունները, որ տնտեսական է, Հայաստանից ինչ կարող է ակնկալել Բելարուսը, Ղազախստանը կամ Ռուսաստանը։ Ի վերջո մենք ունենք բավականին, այսպես խոստումնալիս IT ոլորտ, ինչ է կարծում, ինչ կլինի ԵՏՄ-ին անդամակցելու դեպքում այդ ոլորտի ճակատագիրը։ Ընդհանրապես, եթե մենք դիտարկում ենք տնտեսական միության այդ ստեղծման գաղապարը եւ գաղապարախոսությունը, հենց պետք է խոսենք օգուտների մասին։ Հիմա երբ որ ասում ենք մենք ռուսաստանյան օրինակ շուկաներ, հա, շուկաներում կունենանք որոշակի ապրանքաշրջանառություն կամ նոր շուկա կբացվի, իմ հարցը միշտ հետեւյալն է լինում, այսինքն ի՞նչն է հիմա խանգարում, որ այդ ապրանքաշրջանառությունը տեղի ունենա։ Արդյոք Եվրասիական տնտեսական միության ստեղծումը, հա, կամ Հայաստանի կողմից անդամակցում այդ միությանը ինչ որ հրաշք է անելու եւ մեր ապրանքաշրջանառությունը կամ մեր ներքին արդատերությունը դրանով խրախուսվելու է։ Մենք միշտ խոսում ենք, որ մեր տնտեսությունը այսօր ներդրումների կարիք ունի, մենք չունենք արդատերություն, արդատական ենթակառուցվածքներ եւ այլն։ Այսինքն այս տեսանկյունից պետք է հարցին մոտենալ, արդյոք սա բերելու է լրացուցիչ օգուտների, որը հիմա չկա։ Եվ մյուս կողմից, ձեր հարցին անդրադառնալով, ինչ են մյուս տնտեսությունները ակնկալելու, նորից ասեմ, որ Ռուսաստանի հետ կապված էլի մենք մեծ տեսակարգեշիր ունենք եւ ներմուծման եւ արտահանման առումով եւ պապականին ապրանքաշրջանառություն ունենք, բայց մյուս երկու երկրների հետ այնքան էլ չունենք։ Եթե մենք այդ ԱՊՀ երկրների հետ առանցատել այդ էլ ազատ առևտրի ռեժիմը գործի եւ ինչի հիման վրա պետք է ավելան ասա անկախության դեպքում։ Մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ հիմնական, այսինքն դիտարկումը հետեւյալն է, որ եթե մենք սկսում ենք այլ երկրներ, այդ, հա, երրորդ երկրներ հասկացողությունը ունենալ եւ օրինակ Չինաստանը, որը երկրորդ տեղն է գրավում մեր ներմուծման որպես տեսակարգ կշիռով, չէ՞, Չինաստանի փոխարեն մենք իհարկե այդ օրինակ էժանագին ապրանքները, որ բերվում են եւ սպառողների մի լայն հատված, հա, օգտվում է այդ էժանագին ապրանքներից, սա հնարավորություն է տալու, բնականաբար գնաճը, քանի որ տեղի է ունենալու, մեր ներմուծողները սկսելու են այլ շուկաներից տան ներմուծել, եւ դա կարող է լինել Բելարուսի շուկան կամ Ղազախստանի շուկան։ Իհարկե ապրանքային կառուցվածքով դա կարող է շատ տարբեր լինել, այսինքն պետք է նաեւ հասկանալ, արդյոք Ղազախստանը կարող է շուկան առաջարկել, այսինքն այն ապրանքները, որոնք որպես փոխարինող ապրանքներ առաջարկել։ Միակ հնարավոր տարբերակը դա է համարում, որ ինչ-որ օգտակարություն կարող է լինել։ Շնորհակալություն, պարոն Մարգարյան, ակնկալիք։ Ես հիշեցնեմ իմ գործընկերներին շատ հայտնի մի ասույթ, որ եթե չես ուզում պատերազմել հարևանիդ հետ, պետք է առևտուր անես։ Եվ հիշեցնեմ նաև 1951 թվականին, երբ որ Պողպատի եւ Խարածխի ածխի այդ համաձայնագիրը կնքվեց, Եվրոպան ըստ էության փրկվեց տասնամյակներ այսպես շարունակ պատերազմելու այդ գայթակղությունից։ Եվ երբ խոսում ենք հարևանի մասին, Միացյալ Նահանգներ, Եվրոպա, ինչու եւ այլն, ապա մենք պետք է խոսենք երկարաժամկետ հեռանկարում
ուզում ենք դա, չենք ուզում, այս տարածաշրջանում գտնվող երկրներ, այդ թվում նաև Ադրբեջանը, այդ թվում նաև Թուրքմենստանը, պետք է առևտուր անեն, որտեղ զարգացման այլ ընտրանք գոյություն չունի։ Սա մեկ, երկրորդը, ինչ են ակնկալում Հայաստանից, Հայաստանը եղել է, կա և կլինի տեխնոգեներատոր երկիր, երկրների, եթե երկու խումբ վերցնենք խոշոր, փոքրամասնությունը, տեխնոլոգիաներ ստեղծող և տարածող երկրներն են, իսկ մյուս խումբը մեծամասնությունը իմիտատոր, դա վերցնող, նմանակող, համենայն դեպս Ճապոնիան, Հարավ-Արևելյան Ասիա երկրները այդպես զարգացան։ Հայաստանը ի վիճակի է դա անել, Հայաստանի կշիռը, ուժը այդտեղ է։ Եվ ես ուզում եմ վերջում մի զուգահեռ անցկացնել Իսրայել պետության հետ։ Նա չունի ընդհանուր մի զուգահեռ, այս անդամակցությամբ հեռանկար այս դաշտում բացվում է։ Միանշանակ այդտեղ հեռանկարը ես այդտեղ եմ տեսնում, քան թե եվրոպաներում։ Եվրոպացիք այսօր մեզանից տանում են մեր մոլիբդենը, պղնձի կոնցենտրատը եւ մեր ուղեղները։ Ըստ էության, նրանք չեն սպասում մեր բարձր տեխնոլոգիական իրենցի այդ մրցակցող պրոդուկտին, նրանք չեն էլ ներդրումներ անում, բերեք նայենք, ովքեր են Հայաստանում ներդրում անած այսօր ընկերությունների 60%-ը, ռուսական ընկերություններ են։ Որտեղ են եվրոպական ներդրողները։ Ես կարող եմ ասել մի քանի օրինակներ։ Եթե կարելի է, պարոն Եղիազարյան, ձեր ժամանակ արդեն սպառում է, լսենք պատասխանը։ Համեցեք։ Ներդրումներ որտեղ են արել։ Արել են այն ոլորտներում, որը ապահովում է աշխարհատնտեսական կախվածություն Հայաստանի Ռուսաստանից, որ Հայաստանը չկարողանա հայտնվել այլ աշխարհատնտեսական դաշտում։ Դրանք ընդամենը քաղաքական տրանսպորտն է, մոտիվացված գնահատականներ են։ Բջջային կապն է։ Տրանսպորտը շատ վատ վիճակում, մենք ունենք արդեն երկաթուղի, հաշվենք, որ այնտեղ չկա, դա ընդամենը մետաղ է։ Էներգետիկա, որը արդեն հնացած, մաշված, ըստ էության չունենք, որը արդեն լուրջ պրոբլեմ է Հայաստանի համար, արել են այդտեղ ներդումները եւ այսօր մեզ հասցրել են այսօրին, որ եկեք մեզ հետո խնդրեք։ Եկեք, մենք ոչ Եվրոպային ոբենք, ոչ Ռուսաստանին փնովենք։ Մենք մեր շահերի մասին մտածենք։ Քանի որ մեզ քո շահը դու կարող ես բավարարել Հարևանի միջոցով եւ նրա հետ միասին, մենք կորցրինք Վրաստանը, որի միջոցով կարող ենք մտնել ես միության մեջ։ Խնդիրը դրան է վերաբերում, ես դրա մասին եմ։ Ես նրան չեմ փնովում։ Մեզ քիչ ժամանակ է մնացել, բայց շատ կարևոր մի հարցի պետք է անդրադառնանք Հայաստանի եւ Ղարաբաղի միջև Մաքսակետի ուրեմն խնդրին։ Դուք ծանոթացել եք այս պայմանագրին եւ այդ փոփոխություններին, որով նշվում է, դատելով այս պայմանագրի տեքստից, հա, ֆորմալ առումով, արդյոք պարտավորվածություն կա իմպերատիվ Հայաստանի եւ Ղարաբաղի միջև Մաքսակետ դնելու։ Եթե այո, դա ինչ վտանգներ է պարունակում եւ ինչպես պետք է արդի, պարոն Ինդիցյան։ Եթե Եվրասիական տնտեսական միությունը լիներ լուրջ տնտեսական մաքսային միության հետ առնչվող միություն, ապա իհարկե Լեռնային Ղարաբաղ եւ Հայաստան Մաքսակետի հարցը ի հայտ կգար եւ կդրվեր։ Բայց քանի որ դա ինչպես որ դուք եք ասում, հա, դուք ասում եք քաղաքական, դուք ասում եք անվտանգության հետ կապված, Լեռնային Ղարաբաղի հետ կապված, քանի որ դա սիտուատիվ միավորում է եւ Հայաստանի ստորագրությունը այնտեղ այն ժամանակ սեպտեմբերի 3-ին պետք էր, որ չկայանա Վիլնյուսի գագաթնաժողովը, իսկ այսօր Ռուսաստանի Հայաստանի ստորագրությունը պետք է, որ Ռուսաստանը ցույց տա աշխարհին, որ այս իրավիճակում, երբ որ բոլոր երկրները հրաժարվել են Ռուսաստանից Ուկրաինայի հանդեպ ռազմական ագրեսիա իրականացնելու պատճառով, ապա նույնիսկ Բելարուսն ու Ղազախստանը շրջվել են Ռուսաստանից, կամ մի երկիր ընդամենը այս ամբողջ աշխարից Հայաստան, որ այս պահին գալիս է Ռուսաստանի կողքը կանգնում է, երբ որ բան է ստորագրում, սա է պետք Ռուսաստանին։ Այլ Ռուսաստանին ոչ պետք է Հայաստանի շուկան, ոչ պետք է Հայաստանի ապրանքը, ոչ պետք է ընդենք Հայաստանի հետ կապված գլխացավանքը, թե Լեռնային Ղարաբաղի հետ Մաքսակետ եւ այլն, սա է Ռուսաստանի արածը։ Եվ Ռուսաստանը այսօր փորձում է հավաքել իր շուրջը այսպիսի երկրներ, ինչպիսի Հայաստանն է, Ղրղստանը, վաղը եթե ընդենք ինչ-որ մի հատ էլի իզգո երկիր, Հուսիսային Կորեայի նման կամ որևէ այլ Ամերիկայից նեղացած մի ինչ-որ մի փոքր երկիր ցանկություն հայտնի աշխարի այն ծերում գտնված Տիկինտատովսյան սահման չունեց, Ռուսաստանի չունեցող երկիր, ստորագրի մի բան Ռուսաստանը հաճիկով կընդունի, որովհետև Ռուսաստանը փորձում է այս իրավիճակում ցույց տալ, որ ինքը բևեր ստեղծող է, բայց մի բան տարբերվում է հիմա, եթե ժամանակին մի երկրի հանդեպ պատժամիջոցներ են կիրառում, կար երկու բևեր, որոնք խաղում էին Պարսկաստանը, հիշեք, այսօր
մի բևեր երկրի դեմ ամբողջ աշխարհն է իրականացնում պատժամիջոցները եւ այդ պատժամիջոցների վերջը չի երևում դա գնալով խորանալու է եւ խստացվելու է ահա այս խաղի մեջ է մտնում Հայաստանը որ ես գտնում եմ որ սիտուատիվ է կապված իրավիճակի հետ եւ անձերի հետ նրա համար ես այստեղ լավատես եմ որ այս միությունը չի կայանա եւ Հայաստանը այնտեղ իր չգիտեմ վերջը չի ունենալու։ Շնորհակալություն, համեցեք, խնդրում եմ։ Ճիշտ եք ասում։ Այո, ամենայնիվ Ղարաբաղի հետ մաքսակետի։ Ես Ղարաբաղ ես եմ հաղորդման սկզբում ասացի, որ Ռուսաստանի հիմնական նպատակուց է եւ ոչ թե տնտեսական պրոյեկտն է եղել, այլ պետությունների կոալիցիա ստեղծելն է, իրեն ցույց տալ, որ կանգնածը նրանց մեջտեղում եւ առաջնորդում է աշխարհում ցույց տալ իրեն։ Իսկ ինչ վերաբերում է սահմանին, եվրասիական սահմանին, բնական բան է, եթե մաքսային միություն է կամ եվրասիական տնտեսական միություն է, նա պետք է ունենա իր սահմանը։ Այս մաքսային միությունը ենթադրում է արդեն սահմանի առկայություն։ Եթե սահման կա ընդհանուր քաղաքականություն կա, այդ սահմանը պիտի վերահսկվի։ Կարող է վերահսկվել ուրեմն միասնական ուժերի կողմից։ Հետևաբար սահմանի առկայությունը արդեն ցանկացած դեպքում առիթ է, որպեսզի Ռուսաստանը զորք մտցնի եւ տեղակայի այդ սահմանի երկայնքով։ Դա նշանակում է Ղարաբաղի հանձնում պարզապես Ադրբեջանին։ Հենց այդ նպատակներն էլ իսկապես իրականացում է հենց հիմա։ Շնորհակալություն, ասեք, պարոն Ոստանյան։ Ես բան չունեմ ասել։ Ուժը խելոք մարդիկ են խոսացողները, ի՞նչ խոսած այդտեղ։ Դու պատկերացա օրնակ եման ինչ էր խոսում։ Էն ասում է, ի՞նչ որ պետք է Ռուսաստան անի, այն ինչ որ Ադրբեջանը Ռուսաստանը ասում է, ովոր հաստատում է, հասկանում է։ Սենց հայ մարդ, այո։ Պետք է հաստատի։ Եկեք չանձնավորենք։ Ահա, Ռուսաստանը հաստատնային։ Պետք է հասկանա, չէ՞։ Հիմա մի րոպե, եթե ուժ խոսում ենք ուրեմն, տեսեք, ասում եմ պարոն Իգիցյան, դուք ասում եք բևեր եմ ուզում, այո, աշխարհի հավասարակշռության համար պետք է բևեր, այդ բևերին ես էլ չեմ սիրում, բայց նա պետք է լինի, այն մյուս բևերին դուք տեսնում եք, այն մյուս բևերը, տեսեք, մի րոպե, ձնդ կդրի, այն մյուս բևերը, խնդրում եմ, խնդրում եմ, պարոն, ես խնդրում եմ, պարոն Ոստանդյան, եկեք չանձնավորենք, մի ասում եմ, այս բևերը մոլորակը փչացնում է, հասկանում եք, հիմա մի հատ ուրիշ բևեր պետք է լինի, թե չէ, այդ որ մեզ գդրեցին, բանա, առևտրի համաշխարհային կազմակերպություն, լրիվ երկիրը փչացեցին, այսօր դու աշխատի, անկախ դա եվրասիական տնտեսական բանից, դու այսօր աշխատի, ի՞նչ ես աշխատում, ուրեմն մի միությունում պետք է գտնվեր, որ նոր բան անի, հիմա իմ ընկերների ասածը հետևելն է, ասում է գնա վիրտուալ ժուտակարի կողքը կանգնի, որ վիրտուալ ժուտակ նվագես, ոչ, դու նստի քո տեղը սովորի ժուտակ նվագելը, ոչ թե գնա նստ կողքը կանգնի։ Համեցեք կարելի է մաքսակետի վերաբերյալ, դա այդպես ուրճացվեց այդ հարցը, երբ որ Նազարբայևը ստանձնեց Ալիևի ուղերձը կարդացողի այդ իր բարձրությունից իջավ, նա լավ կլիներ Կոսովոից սկսեր, երբ որ խոսում էր սահմանների անձեռնմխելիության մասին եւ իր ուղերձը ուղեր եվրոպական կառույցներին, պատասխանատուներին, դա մեկ։ Երկրորդը, եթե այդպես է, պետք է մաքսակետ դնի նույն Ռուսաստանը Ղրիմի, պետք է Աբխազիայի խնդիրը, բայց ես նորից եմ ասում, այս ռեգիոնում խնդիրների լուծման բանալին ինտեգրացիան է, թերևս 3 երկիր չունի, այսինքն Ռուսաստանն էլ անենք, որտեվ Ղրիմը ըստ էության բռնակցեց, իրերը իրենց անունով կոչենք, եւ նաեւ Ուկրաինայի խնդիրը, մյուս բոլոր երկրները ունեն տարածքային վիճելի հարցեր, Ուզբեկստանը, Ղրղստանը, ըստ էության նաև Թուրքմենստանը, Կասպից ծովի ավազանի տարածքի բաշ, Ուկրաինան, Մոլդովան, Մերձբալթյան երկրները, բոլորը ունեն եւ լուծման բանալին տնտեսական ինտեգրացիան է երկարաժամկետում, ուրիշ տարբերակ գոյություն չունի։ Հիմա երբ նայում ենք մերձավոր արևելքի խնդիրներին, տեսեք հավիտենական պատերազմ է ընթանում, որտեղ չեն ուզում համատեղվել, ինտեգրվել եւ միասին, այսպես ասած, ապրել այդ ռեգիոնում։ Այսպես կլինի, այսպես նույն հավիտենության, այսպես ասենք, պատերազմը այստեղ, եթե ազգային էլիտաները, ժողովուրդները, ես համոզված եմ, այդքան պատերազմ չեն սիրում, չեն ուզում, ազգային էլիտաները, քաղաքական հատկապես, չգնան կոնսենսուսի, պրոբլեմը նաև այդտեղ է,
Հիմա կներեք մի նախադասություն ուղղակի, ես 18 վարկյան ունեմ։ Արդեն խնդրում եմ սրան ուշադրություն չդարձնեք, որտեղ ժամանակը սպառվել է։ Այն երկրները, հատկապես Բելարուսը եւ Ղազախստանը, ինչու՞ չէ նաեւ Ռուսաստանը, այդ երկրների բռնապետական մշակույթը եւ նաեւ Հայաստանում առկա ավտորիտար մշակույթը կարելի է ես այստեղ լրիվ համաձայնեմ պարոն Իգիթյանի եւ հայացքների հետ եւ խոսքի հետ, շուկաների լիբերալացումն է։ Դա միայն կարող է զսպել եւ ինչու՞ չէ նաեւ հերացնել բռնապետերին։ Ուրիշ տարբերակ չկա։ Բայց երբ բռնապետական համակարգեր ո՞նց կարող են լիբերալ Եվրոպայի, Եվրոպայի եւ ընդհանրապես աշխարհի պատմությունը փորձը դա է ասում։ Այդ ճանապարհով է գնացել։ Նրանք գնացել են այդ ճանապարհով։ Ազատվել են այդ ժողովրդի։ Բայց մենք ընդդրում կայացած համակարգը կա, նա չեն ընդդրում, ասում են գնանք նորից կայանանք այս մեջ։ Մենք ասում գնանք մեզ տանն են։ Հայաստանի խնդիրը շատ ներողություն։ Շատ լավ։ Դու պատկերացրես, եթե մի ռեժիմով կանգնած ես, դու չես իրար մարում ու են տանում քեզ։ Հասկանում ես։ Շատ լավ, Տիկին Թադևոսյանին են լսենք։ Իսկ եթե վաղը Ադրբեջանը նույնպես ցանկանա մտնել եվրոպական, եվրասիական տնտեսական միության մեջ, մտնի թե ոչ։ Պարոն Մարկարյան, պատասխանեք մեկ նախադասության, պարոն Մարկարյան։ Վաղ թե ուշ Ադրբեջանը եւս ինտեգրվելու է, որտեղ նա զարգացման նրա նավթը այսօր կա, վաղը անսպար չէ այդ նավթը։ Եվ սկզբունքորեն նա վաղը չէ մյուս օրը գնալու է այդ ինտեգրացիոն կազմավորման մեջ։ Եվրոպան Ղարաբաղի խնդիրը կամա թե ակամա լուծվելու է այդ կոնտեքստում։ Լավ, ներողություն։ Ինչու Թուրքիան միջև հիմա եվրոպական միության անդամ չի գիտեք։ Ինչի՞։ Կգնաք կմտածեք կիմանաք։ Որտեղ մուսուլմանական պետություն ունեմ։ Որտեղ չի Եվրոպան իր անվտանգությունը պահպանում է այդ ձևով։ Իսկ դուք ուզում եք գնաք ու մտնեք այդպիսի խաղերի մեջ։ Գնացեք ու մտեք։ Ու լավ, պաշտպանը տղամարդը տղամարդը։ Կարելի է պատասխանեմ, չէ՞, Տիկին Թադևոսյանը, ես չեմ պատասխանի։ Հարգելով իր։ Ախր մի քիչ պիտի մտածեք այդ ամբողջական այդ բաների մեջ։ Չի կարելի։ Ես խնդրում եմ։ Հետո կհասկանաք, որ դա ամենասխալը։ Ես որտեղ եմ հիշացնում։ Ուրեմն մեր ժամանակը արդեն սպառվել է բոլորիդ, քանի որ 1 օր է մնացել, ամեն դեպքում հետաքրքիր կլինի լսել ձեր կանխատեսումը։ Վաղը ստորագրումը կկայանա, թե հերթական անգամ կհետաձգվի, ինչ-ինչ պատճառներով։ Իմ կարծիքով ինչ որ նորից նոր քննարկումներ են առաջ գալու եւ սա հետաձգվելու է, որովհետեւ այն խնդիրները, որոնք մենք արձարծում ենք, իրականում այդ խնդիրները շատ լավ հասկանում են նաեւ այդ ղեկավար մարմինները, ովքեր գտնվում են վաղվա ժողովին այդ իրադարձությանը, իրենք էլ անպայման այդ խնդիրները քննարկում են։ Իսկ կհետաձգվի։ Իմ կարծիքով այո։ Շնորհակալություն, պարոն Մարկարյան, մեկ նախադասություն։ Կստորագրվի։ Շատ լավ, պարոն Բոստանյան։ Ասում եմ, որ անցած ճանապարհը այս ուղությամբ մեզ ասում է, որ որոշակյություն չի կարող ստեղ լինել։ Դրա համար հստակ ասել կստորագրի կամ ոչ, ես չեմ ուզում։ Տիկին Թադևոսյան, եթե ստորագրվի, դա կլինի ամենասխալ քայլը, ամենաճակատագրականը Հայաստանի Հանրապետության։ Բայց կստորագրվի, թե չէ։ Հուսով եմ, Աստված կխանգարի։ Շնորհակալություն, պարոն Եղազարյան։ Կարծում եմ սկսված այն միտումները, որ հիմա կա, այն գործընթացները, անկախ նրանից դա կստորագրվի թե չէ, չնայած հստակ որևէ ուրեմն բան չկա, որ դա ստորագրվելու է, խոսքը դեռ մեին շուտ մի փաստա թղթի վերաբերյալ, եւ իմ կարծիքով պարզապես փորձ կարվի վաղը Հայաստանի առջև դրել պարտավորություններ, այնպիսի պարտավորություններ, որ Հայաստանը պարզապես փորձի գնալ ամբողջ աշխարհի դեմ, նույն առևտրի աշխարհի պարտավորություններ, առևտրի սկսիր բանակցություններ, այս արա, այն արա, մաքսակետի մասին մտածի, այսինքն այնպիսի պարտավորություններ, որ մեզ կմղեն փաստորեն առաջին գից, ռիսկերով միքը գից, որ Հայաստանը, այսինքն մնա այդ հունի մեջ, Հայաստանը չփորսի այլ քայլ անել, այլ ընտրանքի ուղղությամբ, հունավորվի Հայաստանի ընթացքը, բայց կարծում եմ, դա շատ կարճ կյանք է ունենալու, որտեղ սկսվել են այլ միտումներ։ Շնորհակալություն, առևտրի համաշխարհային կազմակերպության հետ կապված նախապայմանը կարծեմ դեռ հունիսին Սոչիում էր արդեն հուլիսին դրվել Ռուսաստանի փոխվարչապետի կողմից։ Պարոն Իգիթյան, ձեր կանխատեսումը վաղը ստորագրում կունենանք թե ոչ։ Վաղը լինելու այդպիսի մի պատկեր, մաքսային միության գործող նախագահների ժպտերես դեմքերի տակ Սերժ Սարգսյանը մտահոգված գրիչը ձեռքին ինչ որ փաստաթուղթ է ստորագրելու, բայց դա որևէ բան չի նշանակելու, որովհետև այս միությունը պետք է կայանա եւ ուժի մեջ մտնի մյուս տարի հունվարից հետո, Հայաստանը հնարավորություն կունենա մանևրելու եւ բոլոր իր մտահոգությունները եւ վերապահումները ներկայացնելու, եւ ի վերջո իմ կարծիքով հաշվի առնելով միջազգային այս ամբողջ
Ռուսաստանի հանդեպ վերաբերմունքը եւ Հայաստանի պրոբլեմները, ինչի մասին միայն 10%-ի մասին ենք երևի մենք խոսացել, այս միությունը չի կայանա, Հայաստանը լիարժեք անդամ այս միության չի լինելու։ Իսկ այն, որ պետք է աշխարհին ցույց տա, որ ինչ որ մի երկիր բան է ստորագրում, դա լինելու է, կտեսնենք։ Ընդվորում մտահոգված դեմքով առանց ժպտալու Սերժ Սարգսյանը ինչ որ բան ստորագրում։ Լավ, շնորհակալություն, հիշենք, որ 5 տարի առաջ ճիշտ այդ օրը հոկտեմբերի 10-ին մտահոգված դեմքով առանց ժպտալու եւս մեկ կարեւոր համաձայնագիր ստորագրվեց Հայաստանի արտգործնախարարի կողմից, խոսքը հայ-թուրքական արձանագրությունների մասին է, որոնք ինչպես տեսանք, այդպես էլ կանխատեսված ճակատագիրը չունեցան։ Ինչևէ, սպասենք վաղվա զարգացումներին, շնորհակալ եմ այսօրվա մեր բանավեճին մասնակցելու համար։ Ես հիշեցնեմ, որ այս բանավեճը կազմակերպել էր Մեդիակենտրոնը, Մեդիակենտրոնը համակարգում է Հանրային լրագրության ակումբը, Բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցությամբ։ Ես Արևիկ Սահակյանն եմ, մինչ նոր հանդիպում։